Առաջիկա ընտրությունները հազարավոր աշխատատեղերի, էժան դեղերի եւ մատչելի բնակարանների մասին չեն։ Այո, այդ ամենը շատ կարեւոր է, բայց այս ընտրությունների իրական գինը շատ ավելի մեծ է։ Ձեզ կխոստանան բերքի երաշխավորված մթերում, զրոյացված հարկեր, վերջապես ուժեղ մարդկանց իշխանություն։ Ոմանք էլ աշխատանքի ու գիտելիքի փոխարեն կխոստանան աշխարհի ամենաբարձր արձաններն ու տապանները տեղադրել։ Բայց ուժեղ պետությունը դատարկ խոստումներով չի կառուցվում։ Ուժեղ պետությունը կառուցվում է աշխատանքով, օրենքով, ազատությամբ եւ ինքնիշխանությամբ։ Եթե պետությունն անկախ չէ, ոչ մի աշխատատեղ հաստատուն չէ։ Եթե որոշումներն ընդունվում են ուրիշ մայրաքաղաքներում, քո տնտեսությունն էլ է ուրիշինը, քո անվտանգությունն ու ապահովությունն էլ։ Պետությունը տուն է։ Եթե տան դուռը քոնը չէ, այդ տունը քոնը չէ։ Եթե բանալին ուրիշի գրպանում է, դու այնտեղ պարզապես հյուր ես։ Առաջիկա ընտրությունների գլխավոր հարցը սա է. ով է պահելու Հայաստանի բանալին։ Այդ բանալին պետք է մնա Հայաստանի ժողովրդի ձեռքում։ Եթե համաձայն ես, միացիր։